Չնայած որ հյուրանոցային համալիրը հայրուս գազարտի համար գործունեության հիմնական ուղղություն չի հանդիսանում, այնուամենայնիվ հարկեմ համարում ընդգծել, որ հյուրանոցային համալիրը համապատասխանում է իր տեխնիկական և դիզայներական լուծումներով հյուրանոցային բիզնեսի համար աշխարհում ընդունված ամենաբարձր չափանիշներին։ Մարիոթը տարածաշրջանում և հատկապես Հայաստանում ընդլայնում է ներկայությունը։ Երևանյան Մարիոթն ու Ծաղկաձորինը փոխլրացնելու են միմյանց։ Յուրաքանչյուրն իր տեղում առանձնահատկություններ կունենա բնորոշ զբոսաշրջության տեղական պահանջներին ու հնարավորություններին։